Հոսվեց նաև ծրագրի մասին, որ ծրագիր է դրված, որպեսի արժեզրկեն, արժեհամակարգը կանդեն։ Ես կուզենամ ձեզ ընթերցեմ նաև այդ ծրագրերից այն ծրագիրը, որը 1945 թվականին Ռոբերտ Քենեդին Բեռլինյան հանրահավաքի ժամանակ կարդաց, որպեսզի արթնանան Բեռլինի հասարակությունը։ Ես կուզենամ այդ ծրագիրը ընթերցեմ, որպեսզի մեր հասարակությունը, դեռևս այս ծրագիրը գործի է դրվել, արտահայտվել են 45 թվականին, բայց ինքը մշակվել է շատ ավելի շուտ, այսինքն ուզում եմ ասեմ, այդ ծրագիրը նաև գործածում է այսօր, Եվ նրան ծրագիրը բաղկացած է մի քանի գետերից։ Այսինքն ինչ են ասում նրանք։ Ինչին որ մենք այսօր ականատես ենք լինում եւ ներկա ենք լինում եւ լսում ենք։ Քաոս սփրելով մենք աննկատ իրենց իրական արժեքները կեղծելով կփոխենք, կստիպենք նրանց հավատալ այդ կեղծ արժեքներին։ Ռոբերտ Քենեդիի ելույթն է, կրկնում եմ, Բեռլինի հանրահավաքի, որը գնում էր անդունդը։ Երկրորդ, արվեստը մշակույթը թուլացնել, գրականությունը անբարոյական, պորնոգրաֆիկ ձևերի բերել։ Երրորդը, գրականությունից եւ արվեստից աստիճանաբար դուրս մղել նրա հասարակական էությունը։ Թատրոնն ու կինոն պետք է պատկանեն եւ փառաբանեն միայն ամենազազրելի մարդկային զգացումները, ինչին մենք ականատես եղանք։ Մելինե Դեորիզյան եւ հրապարակի ներկայացում եւ արվեստը գլխատվեց։ Նոր սերնդին թունավորել հասարակական բարոյական ազդեցություններով, անբարոյականությամբ, արմատական տեսություններով, բանաձևերով եւ գաղափարներով կարծիքները թունավորել, սոցիալական դասակարգերի միջև ստեղծել աղմուկ, իրարանցում, քաոս, ատելություն եւ անվստահություն սերմանել։ Խոսքս նաեւ վերաբերում է կեղծ ֆեյքերին, որոնք որ ստեղծեցին ու այսօր այդ քարոզը գնում է։ Մենք բոլորս ականատես ենք ու գիտենք ու տեսնում ենք, հասկանում ենք։ Հաջորդը, ամեն մի լուրջ դրական միտք, մտածում խանգարել, ինչ գնով էլ լինի։ Այսինքն նրան պլանավորած ինչ գնով է լինի, պետք է գնան այդ քայլին, խանգարել, երբ որ մարդը մտածում է ու դրական միտք է արտահայտում։ Քայքայել ընտանեկան կյանքը, արժեզրկել ընտանեկան կյանքը։ Մենք պետք է օգնենք եւ բարձրացնենք այնպիսիներին, ովքեր կսկսեն սերմանել եւ ներարկել հասարակության մեջ, մարդկային գիտակցության մեջ, սեքսի, բռնության, սադիզմի, դավաճանության, այլ խոսքով ցանկացած անբարոյականության պաշտամունք։ Կառավարիչներ պետք է նշանակենք ներքևի խավի մարդկանց, վերի խավի հոգևոր ուժը ամբողջովին տկարացնել ու քայքայել։ Քայքայել հարգանքը սրբությունների նկատմամբ։ Մենք բոլորս գիտենք, տեսնում ենք, արժեզրկվում է համակարգ, ընտանիք, եկեղեցի եւ այլն, հերոսների արժեզրկում եւ այլն եւ այլն։ Հեղինակավոր հարգանք վայելով ազնվորությունների մասին հորինել սուտ եւ վուլգար պատմություններ։ Մենք աննկատ, բայց ակտիվ եւ մշտապես կոժանդակենք հիմարությունը, ոնց են $500 տալու ֆեյքերին, կաշառակերությանը, անսկզբունքայնությանը, ազնվությունը եւ օրինավորությունը կծաղրվեն, կդառնան անցյալի մնացու ու ոչ մեկին այլևս պետք չէ լինի։ Սուտն ու կեղծիքը, անասնական վախն ու անամոթությունը, դավաճանությունը ու ժողովուրդների թշնամությունը մենք ճարպկորեն եւ աննկատորեն կսերմանենք։ Հետ ինչ որ լինի կատարվում, այն ինչ որ արվում է այսօր։ Բայց նման մարդկանց մենք կդնենք
Բայց նման մարդկանց մենք կդնենք անօգնական վիճակի մեջ, կդարձնենք խեղ կատակ։ Կօգնենք, կգտնենք միջոցներ նրանց զրպարտելու եւ հասարակության տականք հայտարարելու համար։ Եվ այս ծրագրի 80%-ը այսօր մեր երկրում իրոք դարձել է իրականություն։ Ուրեմն սա ծրագրի մի մասն է հանրաճանաչ ելույթից։ Կենեդի հանրաճանաչ ելույթից սա ծրագրի մի մասն է։ Սա հատուկ եմ շեշտում, որովհետև fake site-երը, fake edge-երը իրանց տգիտությամբ էլ են կրկնում, մեր բանակը համալրեցին կրկին շնորհակալություն ստեղծողներին, որ կարողանում են ձեր տգիտությամբ ծառայել մեր ազգի բարգավաճման։ Բոլորը չխրի։ Հանցենք առաջ նպելում։